Ողջույն մեր շատերի հերսադիտողներ։ Ցայք հերսանքերչյան եթերում կրկին դու կարող ես հաղորդումն է։ Ցավոք պետք է նշենք, որ սա մեր վերջին եզրափակիչ հաղորդումն է։ Չգիտենք, ուրախ ենք այսօր թե տխուր, զգացմունքները մի տեսակ խառնվել են իրար, բայց մի բան հաստատ է, կյանքում ամեն ինչ մի օր ավարտվում է, բայց մի ուսացվեք հարգելի հեռուստադիտողներ, քանզի ցանկացած վերջաբան ինչ-որ նոր բանի սկիզբ է նախանշում։ Մեր հաղորդումն էլ այսօր կմոտենա իր դրամաբանական ավարտին, ուրեմն եկեք այն սկսենք ու ավարտենք ժպիտով ու սիրով։ Սա այն եզակի դեպքերից է, որ կուզենայինք ժամանակը կանգներ, կամ էլ մենք կանգնեցնեինք նրա սլակները, սակայն դրանք անդադար պտտվում են և կյանքի հոսանքը մեզ առաջ է տանում դեպի նոր հորձանուտներ։ Դու կարող ես նախագիծը, որքանով որ հարազատ է դարձել ձեզ համար, այնքան և հարազատ է այն մեզ համար։ Ասնելով առաջ մեր ողջ խմբի անունից ես և Երանուհին մեր խորին շնորհակալությունն ենք ուզում հայտնել երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությանը, որ հնարավորություն ունեցավ մասնակցելու այս ծրագրին։ Նաև շնորհակալություն ցայք հերուստանգերությանը հաճելի աշխատանքով մեզ ապահովելու համար։ Դե իհարկե ծրագիրը չէր հեռարձակվի, եթե չլիներ համապատասխան ֆինանսավորում, որն իր վրա ստանձնեց Նորվեգիայի թագավորական դեսպանատունը։ Շնորհակալություն նաև այդ կառույցին։ Մեր եթերի մշտապես հետևող մեր շատ սիրելի հեռուստատիտող, քանի որ սա մեր վերջին հանդիպումն է նախագծի շրջանակներում, հետևաբար այսօր մեր հաղորդման մեջ տեղ են գտել որոշակի ֆորմատային փոփոխություններ։ Այսօր մենք չենք հնչեցնելու Վիկտորինայի նոր հարց, սակայն մենք գիտենք, թե դուք որ քան սրտատրոպ եք սպասում նախորդ հաղորդման Վիկտորինայի ճիշտ պատասխանին, դե չչարաշահենք ձեր համբերությունը և անցնենք նախորդ Վիկտորինայի արդյունքների ամփոփմանը։ Ես եւս մեկ անգամ կրկնեմ հարցը. Հայաստանի Հանրապետությունում երբ են անցկացվելու ազգային ժողովի ընտրությունները, իսկ ճիշտ պատասխանն է սույն թվականի մայիսը։ Երանույ, պատկերացնում ես հիմա քանի հոգի են սրտատրով սպասում, որ հենց իրենց համարը պետք է հայտարարենք որպես Վիկտորինայի հաղթող։ Դե չչարաշենք նրանց համբերությունը եւ ասա խնդրեմ, ով է մեր Վիկտորինայի հաղթող համարը։ Համաձայն եմ քեզ հետ, Դավիթ, այսպիսով առաջինն է ճիշտ հաղորդագրություն ուղարկել 106 համարի բաժանորդը։ Շնորհավորում ենք ձեզ, կարող եք գալ և վերցնել ձեր մրցանակը։ Հասան անփոփոխ, ցայք հեռուստանգերություն։ Դրսում ծմեր է, բայց մենք բոլորովին չենք մրսում, իսկ դուք հարգելի հեռուստադիտողներ, դե իհարկե ոչ, քանզի ձեզ հետ մենք ենք, դու կարող ես։ Հիշեք, որ եղանակը, տարիքը, ժամանակը կամ տարածությունը ոչ մի նշանակություն չեն ունենա, եթե դուք ժպտաք կյանքին և ասեք. Ես կարող եմ։ Ողջույն, ողջույն, նախորդ եթերներից արդեն մեզ հիշեցիք, Ռուբեն և իհարկե Նունե, ուրախ ենք կրկին ողջունելու ձեզ։ Աշխարհում արդեն շուրջ 9 տարի ինչ բարբերաբար կազմակերպվում են բազմապիսի և տարաբնույթ ֆլեշմոբեր, որոնք ինչ խոսք պատահական բնույթ չեն կրում, այլ ունեն կոնկրետ նպատակ և ասելիք։ Նունե, իսկ դու գիտես, որ առաջին ֆլեշմոբը իրականացվել է 2003 թվականին Մանհեթենում։ Ռուբեն, իսկ դու գիտես, որ առաջին անգամ Գյումրիում ֆլեշմոբ իրականացրել է երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը 2009 թվականին։ Այս ամենը ինչ խոսք ողջունելի է։ Իսկ թե ինչպիսի ֆլեշմոբ է իրականացրել դու կարող ես մասնակիցները դիտենք միասին։ 5 ամիս շարունակ դու կարող ես ծրագրի մասնակիցներս ճանասիրաբար հեռուստադիտողին ներկայացրինք տարբեր կազմակերպությունների և անհատների կողմից կազմակերպված մի շարք կամավորական նախաձեռնություններ։ Իսկ ահա վերջին եզրափակիչ հաղորդմանը կամավորական նախաձեռնությամբ որոշեցինք հանդես գալ հենց մենք, նախագծի 10 մասնակիցներս։ Գաղափարը հետևյալն էր. կազմակերպել հետաքրքիր ֆլեշմոբ։ Նախաձեռնության մեկնարկից 1 օր առաջ դու կարող ես մասնակիցներս քաղաքի տարբեր մասերում բաժանեցինք թրուցիկներ ֆլեշմոբի իրականացման տեղի և ժամի վերաբերյալ։ Ֆլեշմոբի գործընթացը ամբողջովին կազմակերպվել էր հենց հաղորդման մասնակիցների սոժանդակությամբ՝ պաստարի և գրաֆիտիի պատրաստում, թրուցիկների պատրաստում և մի շարք այլ տեխնիկական խնդիրներ։ Ֆլեշմոբի օրը Գյումրու Թատերական Հրապարակը լի էր մարդկանցով։ Երիտասարդները շատ աշխուժ էին, ոգևորված, չէ՞ որ Գյումրիում նմանատիպ համարձակ և հետաքրքիր նախաձեռնություններ հազվադեպ են իրականացվում։ Դե մի աշխատանքային թիմը և ԵՆԿ հասարակական կազմակերպության անդամները որոշեցինք մեր հաղորդման եզրափակումը, եզրափակիչ տեսանյութը լինին այս ոճի, ինչու հենց այս ոճի, որովհետև ֆլեշմոբը, ինչպես հայտնի, ինչպես գիտեք, ինքն իրենց ներկայացումը շատ զվարճալի, գունեղ, պոզիտիվ, ինչ որ
միջոցառում եւ այս միջոցառման մեջ նաեւ մենք ներմուծեցինք ես կամավորեմ կարկախոսը եւ այս մեր պոստերի վրա հետո շատի լինեք գրածը սեվսի տակ ես կամավորեմ եւ մեր ֆլեշմոբի մասնակիցները ներդրելով իրենց երկերը ներկը խորտանաշում է գալի կարունը ուրախությունը պայծառությունը ժպիտները եւ հաստատում ենք այս մեր երկի դրոշմերով հաստատելու ենք մեր կամավոր լինելու փաստը Flash mob անգլերենից թարգմանաբար նշանակում է flash, բռնկում եւ mob ամբող։ Հայերեն բառացի թարգմանությամբ կայծակնային ամբող։ Դու կարող ես իմասնակիցները սա հայտպիսի կայծակնային արագությամբ կարողացանք մեր շուրջը համախմբել քաղաքի ամենաաշխույժ եւ ամենավառ երիտասարդներին, ովքեր իրենց մասնակցությամբ հաստատեցին այս flash mob-ը խորհրդանշող կարկախոսը։ Ես կամավոր եմ։ Գյումրու երիտասարդները շատ հաճախ կամավորություն են անում ու չեն էլ դիտակցում, որ իրենք կամավորներ են։ Ու գաղափարներ անում են, որ հենց որոշեցին գույներով պատրաստել այս ամենը, որովհետև մեր քաղաքում գույների պակասը շատ կա, որպեսզի երիտասարդները զգան, որ իրենք վառ են եւ նրանք ամեն ինչ կարող են, եթե նպատակին դրում են խնդիր իրենց առաջ ու հասնում են իրենց նպատակին, ուրեմն իրենք ամեն ինչ կարող են։ Դու կարող ես աշխատանքային թիմի իր հերթական նախաձեռնությամբ ապացուցեց, որ ցանկության դեպքում յուրաքանչյուր ոք, յուրաքանչյուր անդամ կարող է իրականացնել ցանկացած խելացի գաղափար եւ միտք։ Շատ ուրախ եմ, որ այսպիսի հաղորդում կա, քանի որ երիտասարդությունը շատ ակտիվ է, դա մեր քաղաքին շատ օգուտ է, որովհետեւ հիմա շատ քչեր են, որ ակտիվ են մեր քաղաքում, եւ ուրախ եմ նման հաղորդման եւ նախաձեռնության համար։ Դու կարող ես հաղորդումը Գյումրու երիտասարդներին հաղորդես նոր շունչ, նոր երանգ եւ կարողացավ փոքրի շատ է հասարակության մեջ սերմանել կամավորություն հասկացությունը։ Ես հետևել եմ դու կարող ես հաղորդման բոլոր եթերներին ու կարող եմ ասել, որ շատ տացված հաղորդում է։ Ինձ ավելի շատ դուր է եկել երիտասարդական նախաձեռնության նման նախաձեռնությունը եւ հույս ունեմ, որ սրանով չի ավարտվի այդ նախաձեռնությունների շարքը, քանի որ իրականում շատ լավ ստացված հաղորդում էր։ Եվ մեր երիտասարդության համար կարևոր հաղորդումներից մեկն է այսօրվա դրությամբ։ Flashmob ես կամավոր եմ։ Մեր կարծիքով այս նախաձեռնությունը բավականին օգտավետ եւ ինչու ոչ ուսուցողական իմաստ է բարունակում իր մեջ։ Եվ ողջունելի է, որ թեկուզ մի քանի վայրկյան ապրեցինք հաճելի եւ երանավետ րոպեներ։ Այսօր մասնակցեցի դու կարող եսի փակման միջոցառմանը շատ հաճելի էր, տպավորված եմ շատ ու օրս գունավորվավ դու կարող եսի գույներով։ Այսօր մասնակցեցի դու կարող եսի կողմից կազմակերպված flash mob-ին, որը գունավորեց մեր կյանքը, այս ցմրանը հաղորդեց գեղեցիկ գույներ։ Հայ երիտասարդներին ակնհայտորեն միշտ էլ դուր է եկել վերջերս Եվրոպայից այստեղ հասած flash mob անցկացնելու գաղափարը։ Թե որքանով են դրանք արդյունավետ եւ ինչ կարող են փոխել հանրային գիտակցության մեջ, առայժմ այնքան էլ հստակ չէ։ Սակայն այն, որ flash mob-ը զվարճելի ու նաեւ խորհրդանշական նախաձեռնություն է, դա փաստ է։ Կարևորը ասելիք ունենաս եւ այդ ասելիքդ կարողանաս գեղեցիկ ձևով հասցնել ու մատուցել հասարակությանը։ Իսկ դու կարող ես իմասնակիցներս այս ես կամավոր եմ խորագրով flash mob-ի իրականացմամբ ապացուցեցինք, որ յուրաքանչյուր ոք ցանկության դեպքում կարող է լինել կամավոր եւ միմիայն բարին մատուցել շրջապատին։ Հարգելի ներս հաղորդման այս հատվածում ձեզ հետ կլինենք մենք՝ Տաթևը եւ Միշան։ Մենք ձեզ կպատմենք մեր իսկ պատրաստած ռեպորտաժի մասին։ Դու կարող ես ծրագրի ամբողջ ազնակազմը այս ընթացքում ճանաչել ձեզ ներկայացնելու թե ինչ է կամավորությունը, կամավորի դերն ու նշանակությունը, կամավորական աշխատանքի իմաստը եւ էությունը։ Մեկնաբանեցինք բազմաթիվ կառույցների կատարած աշխատանքը, որոնք որոշակի ձևով կապված են կամավորական գործնական հետ, ինչպես նաեւ զրուցեցինք հենց իրենց կամավորների հետ։ Նրանք փորձեցինք իսկ իրենց ազնական փորձով, իրենց կամավոր լինելու շարժառիթներով տարտապաճառներով եւ եւս մեկ անգամ մատնանշեցին, որ կամավորությունը կարեւոր է ոչ միայն հասարակության, այլ նաեւ հենց իրեն կամավորի համար։ Այս ամենում համոզվելու համար եկեք միասին հետևենք տեսանյութին։ Ակտիվ երիտասարդությունը եւ երիտասարդների կողմից առաջարկված խելամիտ նախաձեռնությունները մեծ արժեք են ներկայացնում հասարակության համար։ Այդպիսի նախաձեռնություններից էլ նաեւ դու կարող ես նախագիծը։ Վեցամյա հետաքրքիր եւ միաժամանակ դժվար աշխատանքից հետո նախագծի ամբողջ ազնակազմը կարողացավ հասնել իր ակնկալած արդյունքին։ Սկսած 2011 թվականի օգոստոս ամսից մենք իրականացնում ենք դու կարող ես մեդիա ծրագիրը։ Մենք ասելով նկատի ունեմ Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնը, ցայք հեռուստաընկերությունը եւ Նորվեգիայի թակավարության դեսպանատունը։ Եվ ծրագրի հիմնական նպատակը, դադելով նաեւ ծրագրի վերնագրից, կարող եմ ասել, որ հետեւյալներ առավել պատկերավոր կերպով ցույց տալու կամավորության երիտասարդական նախաձեռնությունների եւ քաղաքացիական նախաձեռնությունների դերը մեր հասարակության առաջխաղացման եւ
առողջ ապագայի կերտման հարցում, երիտասարդությունը Հայաստանում ու հատկապես Երևանից դուրս շատ հաճախ փորձում է ընդունել պասիվ իրականության թելադրանքը եւ չգիտակցելով, որ եթե ուզում են ինչ-որ փոփոխություն հասնել իրենք իրենց մեջ կամ հասարակության մեջ, ապա պետք է այդ փոփոխությունը սկսեն հենց իրենցից։ Կամավորությունը հզոր միջոց է ծրագրի իրականացման, հատկապես դժվարությունների հաղթահարման համար եւ ավելին։ Այն կարող է փոխել շատերի զարգացման բնույթը եւ ընթացքը։ Ընդհանուր առմամբ նախագիծը համարում եմ ստացված, քանի որ մենք հասել ենք մեր առաջ դրված նպատակին։ Այս 10 հաղորդումների շնորհիվ հերոստատիտողը հնարավորություն ստացավ ստանալ թե կամավորության ուղղությամբ մշակվող օրինագծի եւ թե կատարվող հետազոտությունների մասին, թե երիտասարդական ու կամավորական նախաձեռնությունների ու ընձեռվող հնարավորությունների մասին, եւ թե տարբեր տարածաշրջաններում եւ ոլորտներում իրենց գործունեությունը ծավալող կամավորների գործունեությանը։ Ասեմ, որ հաղորդումները պատրաստելիս հաշվի չենք առել, թե որտեղ է այն տեղի ունենում, այսինքն չենք սահմանափակվել միայն Գյումրիում տեղի ունեցող նախագծերով։ Այս ծրագրի ամենակարևոր նպատակն է հանրությանը ճիշտ ներկայացնել, թե ինչ երենից ներկայացնում կամավորությունը, ինչու ներկայանում նրա կարևորությունը եւ ամենակարևորը, որ կամավորությունը ոչ միայն օգուտ է բերում հասարակությանը, այլ նաեւ հենց իրեն, անհատ կամավորին։ Պետք է նշել նաեւ այն հանգամանքը, որ մեր հայկական իրականության մեջ եւ մեր հասարակության մեջ կամավորության թյուրը բռնումը շատ հաճախ առիթ է հանդիսանում կամավորության արժեքի թերագնահատման որպես հասարակության շարժիչ ուժի եւ որպես անհատի մասնագիտական, անհատական եւ զարգացման եւ ինքնաճանաչման հարցում։ Մասնագիտները կարողացան իրենց առջև դրված խնդիրները արժանապատվորեն հաղթահարել։ Չունենալով ֆինանսական յուտական շահ, նրանք իրենց աշխատանքից բավարարվածություն էին ստանում, չէ՞ որ այս աշխատանքը փխում էր նրանց ներքին համոզմունքներից, հետաքրքրություններից եւ նախասիրություններից։ Դու կարող ես նախագիծը արդեն մոտենում է ավարտին ու ամիսներ շարունակ հերոստատիտողը հնարավորություն ունեցավ հետևելու այս նախագծի ընթացքին, ասեմ, որ սկզբնական շրջանում երեխաները այդքան էլ հունի մեջ չէին ընկել, մի փոքր աշխատանքը ավելի բարդ էր թվում, բայց հետագայում իրենց ոգևորությունն ու ակտիվությունը ուղղակի մեզ ապշեցրեց, նրանք կարողացան շատ լավ արդյունք ցուցաբերել ու կարծում եմ դուք եւս այդ ամենում արդեն համոզվել եք։ Պատճառը այն աշխատանքային մթնոլորտն էր, որը տիրում էր ցայք հերոստանգերությունում, որովհետև մասնակիցների հետ աշխատել է պրոֆեսիոնալ թիմ, պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր իրենց գործի վարպետն են ու կարողացան շատ կարճ ժամանակահատվածում երեխաներին սովորեցնել բոլոր այն հերոստատեսային գաղտնիքները, որոնց նրանք արդեն լիարժեք տիրապետում են, ու կարծում եմ այս նախագծից դուրս իրենք կյանքի ընթացքում միգուցե կարողանան այդ գիտելիքները օգտագործել։ Մասնագիտները համախմբելով իրենց ճանկերն ու երանդը, համընդհանուր ուժերը եւ առաջնորդվելով որակի չափանիշներով, այս կար ժամանակահատվածում հասան շատ ավելիին, կարողացան հետաքրքիր եւ նոր թեմաների մասին բարձրացնել, որոնք շատ արդիական էին եւ պահանջված։ Այս ընթացքում մենք խոսել ենք թվով 12 երիտասարդական նախաձեռնությունների մասին, որոնք իրականացվել են կամ կազմակերպությունների շրջանակներում, կամ որպես անհատական նախաձեռնություններ, խոսել ենք 10 կազմակերպությունների գործունեության մասին, ովքեր առնչվել են կամավորության եւ երիտասարդական նախաձեռնություններին, եւ նաեւ ներկայացրել ենք 8 առանձին տեղական եւ միջազգային կամավորների կամավորական փորձը մի կամավորի պատմություն խորագրի շրջանակներում։ Չնայած աշխատանքի ընթացքում առաջ եկած խնդիրներին եւ դժվարություններին, մասնագիտները հասկանում են, որ ծրագրի միջոցով կարող են սեփական գիտելիքները կատարելագործել եւ նոր ունակություններ ձեռք բերել, որի շնորհիվ էլ գործին ավելի լուրջ էին մոտենում։ Շատ դժվար էր նաև մասնակիցների աշխատանքները կոորդինացնելը, քանի որ նրանցից ոչ մեկը չուներ լրատվության եւ թիմային աշխատանքի փորձ, ու բացի դու կարող ես նախագծից ուներ այլ զբաղվածություն, դրանից դժվար էր կոորդինացնել նրանց աշխատանքային ժամերը։ Չնայած այս բոլոր նշված խոչընդոտներին, մեր աշխատանքային ու ստեղծագործական թիմը ապացուցեց, որ մեր հաղորդման անվանումը իզուր չէ ասված, այո, մենք կարող ենք։ Ծրագիրը իր նոր մոտեցումով, նոր մտքերով, գաղափարներով կարողացավ շատերին հետաքրքրել եւ հուզել, բայց ինչպես ասում են, ամեն սկիզբ ունի նաեւ վերջ։ Ես
Եթերում է Դու կարող ես ծրագրի վերջին թողարկումը եւ ձեզ հետ ենք Գագիկը եւ Թամարան։ Տեսք, հիմա ժամանակն է ձեզ ներկայացնելու վերջին հաղորդման վերջին, սակայն միևնույն ժամանակ ամենահետաքրքիր եւ ամենասպասված մասը։ Ինչպես նկատեցիք, սիրելի հերոսադիտողներ, այսօր բոլոր տեսանյութերը լի են անակնկալներով։ Առաջիկա տեսանյութը եւս բացառություն չէ։ Մեր անցած բոլոր հաղորդումներում դուք մշտապես հետևել եք մի կամավորի պատմություն խորագրովիչին, որի շրջանակներում ներկայացվել են երիտասարդ կամավորների կյանք եւ գործունեությունը։ Հավատացած եք, որ այն ձեր համար եղել է չափազանց ուսանելի։ Իսկ ո՞ւմ մասին են լինելու այսօրվա մեր ավանդական տեսանյութը, Գագիկ։ Այսօր մենք խոսելու ենք մեր մասին։ Այո, հենց մեր մասին։ Հետաքրքրեց, դերմեն դիտենք միասին։ Միշա Պողոսյան, հնարամիտ երիտասարդ, ով միջլեցուն է նոր գաղափարներով։ Նախագծի շրջանակում նորարարական մտքերը մշտապես պատկանել են իրեն, ու թեև մասնագիտությամբ Միշան ռեժիսոր է, իրեն շատ լավ է դրսևորում որպես հաղորդավար։ Իմ այս ծրագրի մասնակցելը երևի թե մյուս բոլոր մասնակիցներից տարբերվում է։ Մի օր ես իմ էլեկտրոնային հաստերին ստացա նամակ, որը ուղարկված էր ինձ անհայտ դերան ժամանակից համար անհայտ ԵՆԿ հասարակական կազմակերպության կողմից, եւ այս ծրագիրը, որը հայտարարվել էր, որ այնպես էր ծրագրում գրված էր, որ ընտրվելու է 10 մասնակիցներ, եւ այդ 10 մասնակիցները պետք է 6 ամիսների ընթացքում աշխատեն հարուստատեսության ոլորտում եւ ներգրավեն թե ինչու կամավորությունը։ Կիրանուի Հովանեսյան, եթերային միակ, ով մշտապես ճախրում է երկնքում։ Նրա անկեղծ աչքերն ու անմիջական խոսքերը վստահեն, որ հերոստատիտողները կհիշեն դեռ երկար ժամանակ։ Միջազգային հարաբերությունների ֆակուլտետում սովորող Երանուհու դիվանագիտական մոտեցումները մշտապես օգնում են նրան ցանկացած հարցում։ Աշխատանքային պրոցեսն նկարագրելիորեն հաճելի է անցել։ Եթերը դիտելիս ամեն ինչ սահուն ու ճկուն կերպով ներկայացվում է հերոստատիտողին։ Սակայն պետք է ասեմ, որ այդ ամբողջը հսկայական աշխատանքի արդյունք էր եւ այդ ողջ աշխատանքը կատարում էինք մենք ինքներս։ Դավիթ Վարդանյան, մեկ խոսքով բնութագրելով կարող ենք ասել, որ շատ նպատակասլաց է։ Ցանկացած պարտություն նա հաղթահարում է խիստ սեղ ժամկետներում, լինի հաղորդավարական, թե լրագրողական։ Մասնակցությամբ ոսկեի Դավիթը մշտապես ոսկե խոսքեր է շղալում եթերից։ Հիմա ես շատ մեծ ուրախությամբ եւ ոգեշնչությամբ կարող եմ ասել, որ ես հասա իմ նպատակին։ Հիմա ես ունեմ որոշակի փորձ, գիտելիքներ այդ ոլորտում, որի համար շատ ուրախ եմ եւ շատ երջանիկ։ Նախագիծը ինձ նաեւ տվեց որոշակի ուժ, որպեսզի ես լինեի ավելի ինքնավստահ, ավելի համարձակ իմ քայլերում եւ ամենակարևորը կյանքում միշտ շփտայ, քանզի կյանքում ցանկացած խնդրի լուծման համար ամենակարևորը դա երջանկությունը եւ անկոտրում կանքի առկայությունը։ Եթե նորաձևություն, ուրեմն Նունե Մինասյան, եթե Նունե Մինասյան, ուրեմն նորաձևություն։ Խիստ ոճային ու համարձակ, կարկապահ ու պարտաճանաչ։ Նրա առաջին քայլերը հերոստատեսային բնագավառում խիստ հաստատուն էին, քանզի նա արդեն առաջարկ է ստացել աշխատելու այս ոլորտում։ Ամիսներ շարունակ 10 եթերներով մենք փորձեցինք լուսաբանել եւ մարդկանց մեջ սերմանել, թե ինչ է կամավորությունը, որն է նրա նշանակությունը, օգուտը եւ առավելությունը։ Հասարակության մեջ փորձեցինք ցույց տալ, թե ինչքան ողջունելի է, որ այսօրվա երիտասարդը նախաձեռնող է, հատկապես այն դեպքում, երբ ամեն ինչ կատարվում է կամավորական հիմունքներով։ Գագիկ Գրիգորյան, իմ մասին խոսելն այնքան բարդ է, այս թե բոլորն արդեն գիտեն, թե ինչքան խելացի եմ։ Բարի, հավասարակշռված, ու ինչպես մեր պրոդյուսերներ միշտ փաստում, անչափ պարտաճանաչ։ Ինձ այս հաղորդումը շատ բան է տվել։ Ապագայում, երբ դառնամ որևէ երկրից սպանուկամ հյուպատոս, իմ ելույթները կգրեմ ինքս։ Չեմ կարող չնշել մեր հաղորդաշարերի մեջ տեսանյութերը, բոլոր տեսաշարերը, որովհետև նրանք այնքան ինֆորմատիվ են, այնքան հետաքրքիր են, որ ես ինքս շատ-շատ բան սովորեցի, թե նրանք պատրաստելով եւ թե դիտելով։ Բայց մեր բոլոր տեսանյութերից կառանձնացնեմ մի կամավորի պատմություն, մեր խորագրով էջերը, որովհետև այդ էջի յուրաքանչյուր հենոսն էր իր պատմությունը, յուրովի էր ոգեշնչում կոնկրետ ինձ ինչ-որ մի նոր բանի։ Ռուբեն Տեր Գրիգորյան, նախագծի ամենաերիտասարդ մասնակիցը։ Ռուբենի ազգանունը արդեն իսկ վկայում է այն մասին, որ նա հոգևոր խորը արժեքներ ունի։ Մասնակիտության հարցում դեռ չի կողնորոշվել, իսկ հոբին պարն է։ Պարային շարժումներ ցուցադրում էր նաև հաղորդավարական նկարահանումների ընթացքում։ Ծրագիրը ինձ տվեց հերոստանգերության մեջ աշխատելու մեծ փորձ, քանի որ ես աշակերտ եմ եւ դեռ չեմ կայացել իմ որոշումը, թե որ ուղությամբ եմ շարունակելու այս հաղորդ այս ծրագիրը մեզ դեր ունեցավ իմ հետագա անելիքների համար։ Դատև Եղազարյան,
ներկալես բաբան, ապա կա հոգեպան։ Տաթևը միշտ ընդգծում է իր կանացիությունն ու հմայքը, եւ անգամ ցուրտ եղանակը դրան խոչընդոտ չանդիսացավ։ Միշտ ճպտերես ու միշտ լավատես։ Չես հավատում, ինքդ տես։ Շատ հաճելիք լինեն նախագծի ընթացքում ձեռք բերված գիտելիքները, ապա ձյուն չանցնեին, եւ քանի որ այս աշխատանքը ինձ համար դարձել է շատ հոգեհարազատ, կուզենայի որ այս նախագիծը ունենա շարունակություն եւ մենք կարողանանք դրսեւորել մեր փորձը եւ գիտելիքները, եւ չեմ վախենա ասել, որ մենք որպես փորձառու կկարողանանք ավելի մեծ հաջողությունների հասնել։ Իսկ ինձ համար ամենակարևորը այս նախագծում դա թիմային աշխատանքն է, կարողանալ օգնել եւ աջակից լինել միմյանց, սա հենց թիմային աշխատանքի գրավականն է եւ որն էլ տվեց, որ մեր նախագիծը ստացվեց հաջողված։ Արագախոս Թամարան արագ է ցանկացած գործում։ Նա ամենուրը եւ ամենտեղ։ Կառավարությունում ժամային գոտու վերանայումից հետո Թամարի խնդրանքով կվերանայվի նաեւ օրվա ժամերի քանակը։ Սիրում է հոգերաշտություն եւ ունի փշոտ բնավորություն։ Այս 10 ծրագրերի ընթացքում բնականաբար եղել են որոշ դժվարություններ, քանի որ նոր էի հետ վերադարձել ԱՄՆ-ից, ռեի արդասանության հետ պրոբլեմներ ունեի, եւ իհարկե աշխատասիրության եւ երկար աշխատանքների միջոցով կարողացանք հաղթահարել այդ դժվարությունները։ Էլզա Գինեցյան, մեր նախագծի կնգրահեր ժպիտը։ Լինելով տնտեսագետ, նա աշխատում է հաշվի առնել ամեն մանրուք։ Էլզան ինքնակնադատ է եւ առողջ քննադատությունների շատ լավ է վերաբերվում։ Կուզենայի նշել նաև այն մասին, որ հեռուստատեսողներին չգիտես ինչի միշտ թվում է, թե ամեն ինչ շատ հեշտ է, նույնիսկ բարձրախոս բռնելը, տեսանկյեր պատրաստելը, այլ հաղորդավարականի մասին չեմ խոսում, բայց իրականում դրանք այդքան էլ հեշտ չեն, բավականին դժվար են, սակայն ես դրանից չէի վախենում։ Եթե նա չէ վախենում, այլ ավելի շատ վախենում է, որ կարողա մեր արած գործը, մեր ծրագիրը հեռուստատեսողին դուրս չգար։ Կային Հարությունյան, հաղորդավարը նախկինում, հուսանք կլինի նաև ապագայում։ Սիրում է բրենդային հագուստ, կրում է բրենդային հագուստ, մի խոսքով քայլող բրենդ է։ Կայնը, ինչպես հայ բոլոր հաղորդավարները, փորձում է իրեն նաև դերասանական ոլորտում։ Վերջում կցանկանամ ասեմ, շնորհակալություն եմ հայտնում երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությանը, ցայք հեռուստաընկերությանը եւ Նորվեգիայի թագավորության դեսպանատանը մեզ աջակցելու եւ ողջ ընդդասքում մեր կողքին դնելու համար։ Մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, ահա եւ վերջ։ Վերջ ոչ թե 10-րդ հաղորդման, այլ դու կարող ես նախագծին։ 10 շաբաթ շարունակ 10 ճանասեր եւ ակտիվ երիտասարդներ պատրաստում եւ ցեզային ներկայացնում կամավորությանը վերաբերող հետաքրքիր փաստեր եւ նյութեր։ 10 շաբաթ շարունակ ցայք հեռուստաընկերության եթերից մենք ձեզ ասում ենք՝ դու կարող ես նա եթերում։ Սակայն ինչպես ասում էր մեծ ընսեվակը, իր վերջն ունի ամեն հեքիաթ։ Ահա եւ մեր հեքիաթն ավարտվեց, Կարեն։ Մի տխրիրելիս, քանզի մենք հրաժեշտ ենք տալիս կրկին հանդիպելու ակնկալիքով, իսկ ձեզ հետ Կարենը եւ Էլզան էին։ Դու կարող ես։ Դու կարող ես։ Դու կարող ես։